Robotașinuțiun, chimia cam porțări, electroenergie, iar tadârban tarbereacner. Ai să ameni het cap vas varpetuțian daser, naiv, handipumner, ghidna cannerihet. Yerevanu mecnarchele look round, ghiduțian paratone, vortech masnechitnere, carogendarnar, ai spes asat starea can masnicnerit, zăcohacanuțian kentroner, lițca vor vel dreacan energie, iof, iof, stan al ghidelicner, atomai narțiuna beluțian, ceartare ghiduțian, ievail volortneri masin. Այս ամենը, ինչը մեզ շրջապատում է, գիտություն է։ Աշխարհն արդեն մտել է 6-րդ տեխնոլոգիական շրջափուլ։ Օրինակ 20 տարի առաջ բջջային հեռախոսները բացառիկ երևույթ էին, բայց այսօր արի ու տես սովորական երևույթ են դարձել։ Մարդկությունը այս ամենին հասել է շնորհիվ գիտության, ֆիզիկայի ծրագրավորման։ Այսօր մեր տեխնոլոգիական և ինժեներական հնարավորությունները թույլ են տալիս նոր ավելի հաստատուն հեռանկարներ ունենալ։ Այս տարի գիտության փառատոնը կրում է մի քանի թեմատիկ գոտիներ՝ Technology, Homo Science, Green Energy, Art և դասախոսությունների սրահ, որտեղ հնարավոր է մասնակցել փորձերին, ինտերակտիվ գործողություններին, master class-ներին։ Նպատակն է երիտասարդ սերնդի շրջանում տեխնիկական մասնագիտությունների նկատմամբ հետաքրքրության խթանումը, ժամանակակից տեխնոլոգիաների զարգացման և մարդկության ձեռքբերումների ցուցադրումը։ Գիտությունը 20-րդ դարում թռիչքային զարգացում ապրեց, մարդկության զարգացմանը տալով նոր ընթաց և նոր թափ։ Եթե մինչև 20-րդ դարը մարդկության զարգացումը և նաև աշխարհում բնակության զարգացումը հասնում էին թվաբանական պրոգրեսիա, ապա դրանից հետո զարգացումը կարելի է գնահատել երկրաչափական պրոգրեսիայով, և այսօր գիտության դերը և կարևորությունը մեր նման երկրների համար էլ ավելի է արժևորվում, որը սահմանափակ է իր ռեսուրսներով, բնական, բայց մարդկային ռեսուրսը անգնահատելի է։ Ըստ մասնագետների մոտ ապագայում գուցե հնարավոր լինի IT մասնագիտություններ ունենալ ոչ միայն ծրագրավորման ուղություններում, այլև էներգետիկ ոլորտում, քիմիական արտադրության մեջ, մեքենաշինության և այլ ոլորտներում։ Երրորդ դրոնը, որը ներկայացված է, այդ դրոնը 2022 թվականի հավաք մրցումին է մասնակցել, իրականացրել է տեղանքի կողմնորոշում, տեղանքի կողմնորոշումից հետո կետել է հերդեն, հերդեն կետնելուց հետո ունենք կոորդինատներ, այդ կոորդինատները փոխանցվում է մեր համակարգին, որը կարող են օրինակի համար փոխանցել հրշեջ ծառայությանը։ Գիտության էներգիա բաժնում փորձագետները խոսեցին Հայաստանում գիտության զարգացման նաև այն նոր արարությունների մասին, որոնք արտացոլվում են տարբեր ոլորտներում։ Իսկ ատոմներ ցամաքում, ջրի վրա և տիեզերքում բաժնում մասնակիցները կարող են հասկանալ, թե ինչպես են միջուկային տեխնոլոգիաները մտել մեր առօրյա։ Նպատակը մարդկանց և երիտասարդության շրջանում տարածել գիտության հանդեպ սերը, հետաքրքրությունը և ցուցադրել, թե որքան ակտիվ և ինտերակտիվ խաղային ձևով կարելի է սովորել։ Սովորել, կրթվել, դա շատ կարևոր է այժմ։ Փառատոնի կազմակերպիչներն են Ռոսատոմ պետական կորպորացիան և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։